Ավագ երկուշաբթի է, ավագ շաբաթն է մեկնարկում, այն խորհրդանշում է Քրիստոսի երկրային կյանքի ամենակարևոր իրողությունները, վերջին 7 օրերի ուսուցումները, չարչարանքները, մահը եւ հարությունը։ Ինքը շաբաթների մեջ ավագագույնն է համարվում։ Ինչպես որ մեծ պահքի կիրակիները, այդպես եւ ավագ շաբաթի օրերը ունեն իրենց շատ խորհրդանշական եւ ուսուցողական իմաստը։ Շաբաթվա բոլոր օրերն ավագ են կոչվում, ամեն օրն ունի իր խորհուրդը։ Ավագ երկուշաբթին բացի այն, որ արարչագործության երկրորդ օրվա խորհրդանիշն է, եկեղեցական ավանդության մեջ հայտնի է նաեւ անիծված թզենու առակով։ Երբ Բեթանիայից Երուսաղեմ վերադարձին Քրիստոս քաղցում է, ճանապարհին մի թզենի տեսնելով մոտենում է ծառի պտղով քաղցը հագեցնելու, բայց թզենու վրա միայն տերևներ էին։ Տեսնելով այդ, Քրիստոս անեծքով չորացնում է անպտուղ թզենին։ Սա օրինակն է ճշմարիտ հավատք ու բարի գործեր չունեցող մեղավորների, ովքեր պատժվելու են վերջին օրը աստվածային հրամանով։ Առավոտյան ժամերգությանն այս առակն են ընթերցում, հոգևորականները մեկնում են այն։ Սովորեցնում է մեզ բարի գործեր գործել։ Թզենին շատ գեղեցիկ եւ փարթամ մի ծառ էր, սակայն չուներ պտուղներ։ Այդպես եւ մարդու կյանքը արտաքնապես երբեմն նայում ենք շատ գեղեցիկ, շատ պատշաճ, շատ նորմալ, շատ աչքին հաճելի, բայց իրականության մեջ այդ մարդը բարի գործեր չունի եւ պտուղը իր ծառից պիտի ճանաչվի եւ մարդն էլ պիտի ճանաչվի իր բարի գործերից։ Քրիստոսը կամենում էր ցույց տալ, որ Երուսաղեմ մտնելու ճանապարհին հանդիպել էր բազմաթիվ մարդկանց, որոնց արտաքին կյանքը թվում էր թե լի է օրհնությամբ, բայց դատարկ էր եւ անպտուղ, քանզի ամեն ինչ ավելի շատ ցուցադրության եւ մարդահաճության համար էր արվում, քան իբարս Աստծո։ Երբեմն տեսնում ենք մեր արտաքին գեղեցկությունը, սակայն մեր հոգին իրապես ոչ մի գեղեցկություն չունի։ Եվ քրիստոնյայի համար կարևորը հոգու գեղեցկությունն է, հոգու պարզությունը, հոգու մաքրությունը, հոգու ջինջ լինելը, մեղքերից հեռու մնալը եւ մեղքերից ձերբազատված, ապաշխարած լինելը։ Հիսուսը խաչելությունից առաջ չորացնելով թզենին ցույց տվեց իր աստվածային զորությունը, վկայելով, որ նույն ձևով կարող էր ոչնչացնել նաեւ իր թշնամիներին։ Սակայն բոլոր չարչարանքները հանդն առավ հանուն մարդկության փրկության եւ մեզ ավանդեց, որ արտաքին բարեպաշտությունից բացի հարկավոր է ունենալ նաեւ բարի գործերով եւ ողորմածությամբ աճեցրած փրկության պտուղը։ Սվետլանա Ավդիշյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։